Ինքին Թովմասյան, պարոն Ղազարյանը հենց հիմա ասում է, ես եմ, եթե ես ձեզ զգուշացնում եմ, ես ձեզ զգուշացնում եմ, դուք իմ հետ սպառնալիքներով չխոսեք, ես ձեզ զգուշացնում եմ որպես հանձնաժողովի նախագահ, ես ձեզ զգուշացնում եմ որպես հանձնաժողովի նախագահ, ես տիրապետում եմ իրավիճակին, ապովեք նիստի բնականոն ընթացքը, եթե ձեր առաջադրած թեկնածուն եւս մեկ անգամ իրեն թույլ տվեց ռեպլիկներ անել մեր պատգամավորների խոսքի ընթացքում կամ խոսքից հետո, Տիկին Թովմասյան, դուք եք գրելու պատ պատասխանատվությունը նիստի բնական աշխատանքը խաթրելու համար, հավաքեք ձեր թեկնածուին, մի սպառնացեք, հավաքեք ձեր թեկնածուին, ասեցի, եւ ինքներդ նաեւ բացեք օրինակելի պատգամավոր, հավաքեք ձեր թեկնածուին, եթե դուք հետևեք իմ օրինակին, դուք կլինեք շատ լավ եւ սիրված պատգամավոր, ես ձեզ վստահեցնում, Տիկին Թովմասյան, բայց դուք չհետևեցիք մեր օրինակներին եւ փախաք եւ դավաճանեցիք մեր թիմը, այս այլացա, եւ հիմա եւ դավաճանելեք ձեր արժեքներին, ձեր անցյալին եւ այն խոստումները, ինչ որ դուք եկել եք իշխանության, ուրեմն մի գնացեք այն դաշտ, մի մտեք եւ մի փորձեք որ մեր պատգամավորների խոսքից հետո իրավիճակը մի փորձեք, դուք հիմա եկել եք կոնկրետ առաքելության, դուք եկել եք կոնկրետ առաքելության, ես արդեն ասեցի, ես էլ ասեցի, դուք եկել եք կոնկրետ առաքելության, որ դուք անպայման խոչընդոտ եք։